շատ ուրախ եմ ես հնարավորությանը, շնորհավոր է, դժվար ամենից կասել, արդեն 15 տարի անցավ, ինձ թվում է մեկ ու կես տարի անցավ, այնքան արագ անցավ այդ 15 տարին, շնորհավոր է արդեն 15 տարի շարունակ մեր ժողովրդի մի զգալի հատվածին իրականում ծառայություններ մատուցող, բայց շատ բարձր մակարդակի ծառայություններ մատուցող կազմակերպությանը, Անիտուրին, Արևմտյան Հայաստան, Կիլիկիա, տարածք, որտեղից շատերի պապերը մեծ դժվարությամբ փրկվել են, և ուղղակի նրանք ժառանգներն են միայն այն պապերի, որոնք փրկվել են, շատ շատերը իհարկե չեն փրկվել։ Չեմ ուզում, շատ կուզենայի, որ ասել Անիտուրը ուղղակի զբոսաշրջիկային կազմակերպություն է, բայց Անիտուրը դա հայրենաբախտության մի կարևոր էլեմենտ վերադարձնող է, դժվար է սրան ուղղակի տուրիստական կառույց կազմակերպություն անել, նա տուրիզմ չէ, որ կազմակերպում է, Անիտուրը օգնում է մարդկանց վերադառնալ այն տարածքը, որը անցյալ չի ներկա է, մինչև Անիտուրի հետ ճամփորդելը մի քիչ վիրտուալ ներկա է, այդ ճամփորդության ընթացքում և դրանից հետո շատ առարկայական, շատ ֆիզիկական ներկայություն է մարդկանց կյանքում։ Ես դիմեցի Անիտուրին խնդրելով օգնել ինձ 10 ուսանողների տանել Անտակիա քաղաքը, Թուրքիա, որտեղ նրանք պետք է մասնակցեին մի աշխատանքային ծրագրի, բայց օգնել, որ նրանք մինչև այնտեղ հասնելը մի փոքր ճանաչեն այն տարածքը, որը բոլոր 10-ի որևէ կամ մայրական կամ հայրական գծով հայրենի տարածքն է։ Եվ մենք Անիտուրի հետ գնացինք, Անիտուրի հետ վերադարձանք, և ես իմ բոլոր մտերիմ մարդկանց, ովքեր տարբեր առիթներով պիտի ճամփորդեն մեր անցյալում, որը մեր ներկան է, այդ անցյալի հետ ճամփորդությունը միշտ կգերադասի Անիտուրի հետ լինի։ Բնավ չէի ուզենա ասել, որ Անիտուրին ճիշտ նույն գործունեությունը մաղթում առաջիկայում, 100 տարի, 150 տարի, շատ ուզենա, որ իրավիճակ այնքան փոխվեր, որ Անիտուրը շատ ավելի այլ որակի աշխատանք աներ, այսինքն այնտեղ, որ մենք հիմա գնում ենք Անիտուրի հետ, շատ ուրիշ իրավիճակ լիներ, որ մեր հայրենիքում, մեր ժողովրդի մի հատվածը կարողանար իր ստեղծագործ շարունակականությունը ունենալ, սա է, որ կուզենայի մաղթել այս կառույցին առաջիկայում։